Որքանով էր պարտադրված ես ընտրությունը, որքանով էր մեր ընտրությունը հենց։ Պարտադրված ընտրություն, բնավ դրա մասին խոսելը ավելորդ է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը երբեք պարտադրված քաղաքական զարգացումներ և գործընթացների մասնակից չի լինում, գանձի հստակ հետապնդում է միմիայն իր ազգային պետական շահերը և առաջնորդվում է դրանով, հասկանալի և կառուցողական հարաբերություններ ունենալով բոլոր իր գործընկեր պետությունների հետ։ Շատ կարևոր է, որ մենք այս վերջին ավելի քան մեկ տարիների ընթացքում հնարավորություն ենք ունեցել խնդրի վերաբերյալ խոսել համակողմանի, ներկայացնել բոլոր մտահոգությունները, ունենալ դրանց համար պատասխաններ, և արդյունքում այսօր մենք ունենք շատ լավ բանակցված փաստաթուղթ, որտեղ հաշվի են առնված բոլոր դետալները, բոլոր այն առաջնահերթությունները, որով որ Հայաստանի Հանրապետությունը միանում է Եվրասիական տնտեսական միությանը որպես տնտեսական միություն և որպես Հայաստանի Հանրապետության համար տնտեսական և անվտանգային հիմնախնդիրների ամբողջական լուծումներ նախատեսող մոտեցում։ Ձեր կարծիքով կկայանա այս միությունը։ Ես չեմ մեղադրում բոլոր այն մարդկանց, ովքեր որ ունեն թերահավատություն, որտեվ նոր գաղափարը և նոր գործընթաց է, դեռևս Եվրասիական տնտեսական միությունը ինքնին կայացման և առաջընթացի անհրաժեշտություն ունի, բայց անձամբ ես հավատում եմ և վստահ եմ, որ շատ արագ Եվրասիական տնտեսական միությունը կարողանալու է նաև իր ծանրակշիռ դերակատարությունն էլ համաշխարհային տնտեսության զարգացման մեջ և նաև ազատ տնտեսական հարաբերությունների, ազատ տեղաշարժի և նաև միասնական տնտեսական տարածք կառուցելու, դրանում բոլոր սուբյեկտների իրավահավասարությունն ապահովելու հետևողական ճանապար։ Մենք որպես փոքր տնտեսություն ունեցող երկիր, մենք որպես տնտեսական զարգացումների վրա խոշոր հաշվով ազդեցություն չունեցող երկիր, այնուամենայնիվ մեր տնտեսական մասնակցությունը պետք է արդեն սկսենք պատկերացնել շատ ավելի լայն տնտեսական շուկայում, իսկ դրա համար պետք է պատրաստ լինենք։ Այս միությունում մենք ինչ կարգավիճակով ենք լինելու, որոշումների վրա ազդելու հնարավորություն ունենալու ենք արդյոք, թե չէ, ու ինչ չափով ենք ազդելու այդ որոշումների վրա։ Նախ գիտեք, որ երեք մակարդակներից երկուսում որոշումները կայացվելու են կոնսենսուսի սկզբունքով, հետևաբար առանց համաձայնության հնարավոր չի լինելու որոշումներ կայացնել, և մենք ստիպված չենք լինելու առաջնորդվել կայացված որոշումներով, եթե դա հակասում է մեր շահերին և չկա ընդհանուր համաձայնություն։ Եվ երրորդ մակարդակում, որտեղ որոշումները կայացվում են 2/3 սկզբունքով, Հայաստանի Հանրապետության ձայնը լինելու է որոշիչ։ Հետևաբար Հայաստանի Հանրապետությունը լիարժեք հնարավորություններ ունի իր գործընկեր պետությունների հետ համատեղ աշխատել համաձայնեցված միջավայրում։ Իշխող կուսակցությունը պնդում է, որ ազատ տեղաշարժի հնարավորությունը արտագաղթի ալիքը կնվազեցնի, բայց հակադիր կարծիքը կարծեք թե գերակշռող է, հա, այս ազատ տեղաշարժի հնարավորությունը արդյոք չի հանգեցնի միգրանտների նոր հոսքի դեպի Ռուսաստան։ Դիք, ազատ տեղաշարժի, այսինքն աշխատուժի և կապիտալի և ծառայությունների ազատ տեղաշարժի հնարավորությունները, լիարժեք հնարավորությունները, բնականաբար իր հետ կարող են բերել նաև որոշակի խնդիրներ, բայց մենք պետք է խնդրին նայենք ռացիոնալ տեսանկյունից։ Երբ ռացիոնալ տեսանկյունը որն է, հետևաբար մենք պետք է փորձենք օգտվել այդ հնարավորությունից այստեղ տնտեսական ռեսուրսներ ստեղծել։ Եթե մենք այստեղ տնտեսական ռեսուրսներ չստեղծենք, մտածենք, թե լավ է ազատ, բոլորս գնանք Ռուսաստանում աշխատել, իհարկե ձեր ասած մտահոգությունները կլինեն։ Մենք սա համաձայնագիրը չենք վավերացնում, գնուտում և սպասում, թե երբ են լավ ժամանակները գալու, մենք էլ նստենք ասենք, տեսակ եկան կամ տեսակ չեկան։ Մենք վավերացնում ենք ստեղծելով իրավաքաղաքական բազա, որպեսզի հետագայում աշխատենք այդ բազայի զարգացման վրա։ Ռուսաստանի շուկայում ցանկացած այսպես անցանկալի զարգացումներ ուղիղ ազդում է Հայաստանի շուկայի վրա, այն որ ռուսական կապիտալը բավական
լայն կերպով ներկայացված է Հայաստանի տնտեսության մեջ, այն որ Հայաստանի աշխատանքային միգրացիայի մեծ մասը Ռուսաստանի դաշնությունում է, այն որ մենք ունենք Ռուսաստանի դաշնության հետ միասին համատեղ պրոյեկտներ տնտեսական և նաև համագործակցության տարբեր խողովակներ, բնականաբար չի կարող չազդել, բայց ասել, որ այդ ազդում է և հետևաբար մենք պետք է ձեռն պահմնանք հետագա զարգացումը, ճիշտ չի, պետք է կարողանանք աշխարհում տեղ ունեցող զարգացումներին ռացիոնալ լինել, որևէ այսպես երաշխիք չկա, որ Եվրոմիության շուկան ևս չի ունենա պրոբլեմատիկ իրավիճակներ, ինչը որ ցավոք արդեն նկատվում է։ Եվրասիական միության անդամակցությանը կտրականապես դեմ արտահայտվողները ամենից կարևոր երկու փաստարկ են բերում, հա՞, անկախության կորուստն են մատնանշում, նաև անվտանգության հարցն են բարձրացնում, ասում են Ադրբեջանին զենք մատակարարող Ռուսաստանը չի կարող լինել մեզ համար անվտանգության երաշխավոր։ Այսօր դուք ունեք վստահություն, որ այդ երկու հարցի առաջ, այդ երկու փաստի առաջ չեն կանգնի։ Ես վստահ եմ, որ մենք հետևողական քաղաքականություն ենք միշտ վարել և Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը զգայուն է աշխարհում տեղի ունեցող զարգացումների նկատմամբ, որովհետև մեր համար սպառնալիքները ոչ թե 5000 կիլոմետր հեռվում են, մեր համար սպառնալիքը անմիջապես մեր սահմաններին են, հետևաբար Հայաստանի Հանրապետությունը և իր քաղաքացին խիստ զգայուն է վերաբերվում բոլոր տեսակի զարգացումներին, հետևաբար բնականաբար մենք ցանկացած պահին պետք է կայացնենք համարժեք որոշումներ։